Բավականին բողոքներ եմ ստանում, որ կա արեստական քաշքշուկներ մեր քաղաքացիների հետ կապված, որոնք դիմում են մեր ենթակա համապատասխան կառույցներին, որոնք իրանց սպասարկում են ինչ-ինչ հարցերով, խոսքը գնում է և զինկոմիսարիատների մասին, սոց ծառայությունների մասին և այլ։ Ցավոք սրտի կան իրականում իմ ստուգման արդյունքում ինչ-որ բաներ, որ ինձ հասկանալի չեն, օրինակ, զինկոմիսարիատ դիմում են, ապա ինքը հաստատի, որ մեղրի զորամասի կազմում ինչ-որ մարտական գործողությունների է մասնակցել, օրինակ, Արարատի զինկոմիսարիատը կարող ասի գնա մեղրից մի հատ փաստաթուղթ բեր, որ դա հաստատվի։ Այն դեպքում, որ այսօրվա 21-րդ դարում կարելի է այդ փաստաթուղթը ապահովել մի քանի վայրկյանում ստանալ։ Քաշքշուկներ կան սոցվարձությունում։ Առաջինը վերաբերմունքի խնդիրը։ Խստորեն ձեզ բոլորիդ ասում, լինել կորեկտ, ապահովել արագ գործընթաց։ Սոցվարձությունում տեղեկանքների կապված վիրավորների, կապված պատերազմի մասնակիցների հետ, այդ փաստաթղթերի հավաքագրման հետ բավականին դժգոհություններ կա մեր քաղաքացիների կողմից և պատերազմի մասնակիցների կողմից։ Այլ չեմ խոսում գործող զինծառայողների մասին, որոնք այսօր ծառայում են և էլի ունեն սոցիալական խնդիրներ, զորացրվող սպաներին, որոնք թոշակի են գնում, արագ ապահովել է պետ գործընթացը, ինքը միայն պետք է զորացրվի, մենք իրան պետք է ասենք շնորհակալություն, պետք է գնա մի անգամ զինկոմիսարիատ, բոլոր փաստաթղթերը ստանա և մի անգամ գնա սոցվարձություն, որ ստանա թոշակ։ Պարզայի չեմ ասում, մի անգամ։ Մնացածը ձեր գործն է, լինել, նորից եմ կրկնում, առավել ուշադիր։ Հակառակ դեպքում հաստատ պատասխան եք տալու շատ խստորեն։ Սոտքի աշխատակիցներին տարհանել են, հակառակորդն անկանոն կրակոցներ է արձակում։ Սոտքի հանքավայրի տարածքում արդեն կես ժամից ավել է, ինչ հակառակորդը անկանոն կրակոցներ է արձակում։ Այս մասին Արմլուր ԵՏՄ-ի հետ զրույցում ասացին հանքավայրի աշխատակիցները։ Վերջիններիս խոսքով հանքավայրի աշխատանքը դադարեցվել է և աշխատակիցների անվտանգությունից ելնելով տարհանվել են։ Հիշեցնենք, որ 3 ժամը 18-ից 10-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հերթական անգամ դիմել են Սադրանքի տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ բացելով հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից։ Ծավալված ինտենսիվ փոխհրաձգության հետևանքով հակառակորդի կրակոցից մահացու հրազենային վիրավորում է ստացել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամասի զինծառայող 2002 թվականի ծնված շարքային Արման Հովանեսի Հակոբյանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կիսում է կորստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնում զոհված զինծառայողի ընտանիքի, անդամներին, հարազատներին և ծառայեկիցներին։ Հայկական կողմից ձեռնարկված պատասխան գործողությունների արդյունքում հակառակորդն ունի առնվազն 3 զոհ և վիրավոր։ Փայլակ Ուրուսյանն իր Facebook-յան էջում գրում է 1988 թվականի փետրվարի 20-ին օպերայի հրապարակում մեկ տասնյակ Ղարաբաղցիներ բարձրացրին Ղարաբաղի հարցը, որ Ղարաբաղը վերամիավորվի Հայաստանի հետ։ Այնուհետև ստեղծվեց Ղարաբաղ կոմիտեն, որն էլ առաջնորդվեց Ղարաբաղը մերն է, միացում հայտնի ոչ ճիշտ կարգախոսներով։ 1988 թվականի դեկտեմբերի ավերիչ երկրաշարժի պատճառով մեր երկիրը հայտնվեց ծանր վիճակում, սակայն փառք ու պատիվ ԽՍՀՄ աշխարի բոլոր երկրների ժողովուրդներին, որոնց օգնությամբ սկսվեց աղետի գոտու վերականգնողական աշխատանքները։ Այդ լայնածավալ շինարարական աշխատանքների ընթացքում շարժման մի շարք ազգադավ անդամներ հանդես եկան հակառուսական կոչերով, որ մեր տունը մենք կարող ենք կառուցել, որ մեր ջերմուկի ջուրը մեզ կպահի, իսկ հայկական կոնյակի միջոցով աշխարհը կգրավենք։ Երբ ԽՍՀՄ ժողովուրդները 6 ամսում 2 անգամ ավելի շատ շինարարական աշխատանքներ կատարեցին, քան 32 տարում է կառուցվել, նրանք նույնիսկ պահանջում էին, որ ռուսական զորքերը դուրս բերվեն Հայաստանից։
Սիրելի հայրենակիցներ, ոչ միայն դասեր չքաղվեց անցյալից, դեռ ավելին, այսօր որոշ քաղաքաբաններ եւ բարի զբուն իմաստով քաղաքականապես անգրագետներ դարձել են մեր տարածաշրջանում տեղի ունեցող լարված իրադարձությունների լուրջ վերլուծաբաններ, որոնք առանց գիտակցելու հայտարարում են, որ մեր բարեկամ Ֆրանսիա եւ ԱՄՆ-ի զորքերը պետք է ժամանեն Հայաստան, զուգահեռ ռուսական զորքերը պետք է դուրս բերվեն Հայաստանից եւ Թուրքիայի հետ սահմանը հանձնվի ՆԱՏՕ-ին։ Սրան այլ անուն քան սովորական մարազմ տալ պետք չէ։ Առողջ եղեք, անկոտրուն եւ սկզբունքային, միևնույն է, վաղ թե ուշ Թուրքիան մասնատվելու է։ Մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Ինչպես է Ծառուկյանին հաջողվել որդուն ազատել հայկական բանակում ծառայությունից, ժողովուրդ օրաթերթը գրում է։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանին հաջողվել է որդուն ազատել հայկական բանակում ծառայությունից, թե ինչպես փորձեցինք մանրամասներ իմանալ, պարզվում է, վերջերս լրացրել է նրա որդու Նվեր Ծառուկյանի բանակից ազատվելու տարկետման ժամկետը։ Ծառուկյաններին հաջողվել է հասնել նրան, որ ռուսական կողմի համաձայնությամբ Նվեր Ծառուկյանը պետք է ծառայի ռուսական զորամասում, որպեսզի հեշտուն գնա եւ ազատ ռեժիմ ունենա։ Պայմանավորվածությունը, սակայն, ինչ որ փուլում խաթարվում է, քանի որ ՀՀՊՆ զինկոմիսարիատում աշխատակիցներից մեկը պնդում է, որ Նվեր Ծառուկյանը բոլորի պես պետք է վիճակահանության մասնակցի եւ արգղից քաշի այն զորամասի համարը, որտեղ պետք է ծառայի։ Եվ այսպես, երբ Ծառուկյանները հասկանում են, որ այդպես հնարավոր է, ՀՀՊՆ որևէ այլ զորամասում հայտնվի Նվեր Ծառուկյանը, գործի են դնում պահած տարբերակը։ Մեր աղբյուրները փոխանցում են, որ վիճակահանության մասնակցելուց հրաժարվում է Ծառուկյանը եւ ՊՆ անձնակազմին ցույց է տալիս բժշկական փաստաթուղթ, ըստ որի չի կարող ծառայել, պիտանի չէ ծառայության։ Անմիջապես Նվեր Ծառուկյանին տանում են հիվանդանոց գործարար Սամվել Ալեքսանյանին պատկանող Աստղիկ բժշկական կենտրոն զննության։ Սակայն ոչ անհայտ մեթոդներով կամ առանց դրա հաջողվում է Ծառուկյաններին այնպիսի բժշկական ախտանիշով փաստաթուղթ ձեռք բերել, որ Նվեր Ծառուկյանին միանգամից ազատում են հայոց բանակում ծառայելուց 3 տարի ժամկետով։ Թե ինչ է գրված փաստաթղթում, չենք մանրամասնում, հարգելով մարդու անձնական առողջական տվյալների գաղտնիությունը։ Ամեն դեպքում ժողովուրդ օրաթերթը տևական ժամանակ փորձում է այս հարցի մասով խոսել ԲՀԿ-ականների հետ, Ծառուկյանից մեկնաբանություն ստանալ, բայց նա ոչ խոսնակ ունի, ոչ էլ ԲՀԿ-յում մարդկա, որը շփվում է լրագրողների հետ։ Շաբաթներ շարունակ մեր փորձերը ապարդյուն անցան։ Բարձր հարգելի գործընկերներ, այսօրվա մեր քննարկման թեման համաճարակային վիճակն է Հայաստանի Հանրապետությունում։ Նախորդ շաբաթ, դրան նախորդած շաբաթվա համեմատությամբ նոր տիպի կորոնավիրուսի դեպքերի մոտավորապես նոր դեպքերի 35%-ի չափով աճենք ունեցել եւ ակնհայտ է, որ աճի դինամիկա ունենք եւ հիմա մեր նպատակն է նախ այսօրվա ընթացիկ իրավիճակը հասկանալ եւ մտքեր փոխանակել, առաջարկներ լսել հետագա անելիքների վերաբերյալ եւ նաեւ քննարկել պատվաստումների հետ կապված դինամիկան եւ դրա վերաբերյալ մեր